անվտանգության ռեժիմը։ Այս ընթացքում որ մենք բացահայտել ենք անվտանգության ռեժիմին, ինչ սպառնալիք է եղել, որ հիմա որոշել եք այս օրվանից։ Անվտանգության աշխատողները հղում են անում ձեզ։ Շենքի ով է որոշել, որ մենք չենք բարձրանալու։ Ով է որոշել։ Շենքի ով է որոշել։ Անվտանգության ղեկավար ունի։ Անուն ազգանունը։ Պետք է իքնին, չէ՞, դուժել է անվտանգությունը, երբ որ լրագրողները բարձրացել են 5-րդ խնդիրներ են ավարտել։ Սպառնացել է վտանգ գործադիր իշխանության։ Անուն ազգանունը մեզ։ Որոշելի անուն ազգանունը ես հիմա ասեմ, չեմ կարող։ Ինչու՞ շենքի անվտանգ։ Ինչու՞ չկարող ասեմ։ Մեզ հետա դուք ով է մեզ արկելու։ Իսկ մենք կարող ենք ենթադրել, որ սա կամական որոշում է, որտեղ որևիցե կերպ հողում չի արվում, որևիցե օրենքի, որևիցե կերպ չի ասում, որ նախկինում, երբ որ մենք բարձրացել ենք վերև շենքի անվտանգությունը, նախորդ կառավարության նիստում օրինակ։ Նախորդները չեն ասում։ Արման ջան, ասես, որ օրենքով եք մեզ արգելում վերև։ Բայց ոչ բոլորը։ Արման ջան, ասեք, որ օրենքով եք արգելում վերև բարձրանալ։ Օրենքին հողում արեք։ Օրենքը խնդրում եմ։ Դուք ինքներդ կարծում եք, որ այո, պատասխանեմ ձեր հարցին։ Շենքի պահպանության ռեժիմը օրենքով չի որոշվում։ Որոշվում է անձն է որոշում։ Անձը չի որոշում, որոշում է անվտանգության ծառայությունը։ Շենքի ով ունի ղեկավար։ Բայական, այսինքն մի շաբաթ կուզենա կթողնի, մի շաբաթ կուզենա չի թողնի։ Չէ։ Այսինքն նախորդ շաբաթ դեր ներկայացրան անվտանգության տեսանկյունից։ Նախորդ շաբաթ բարձանում էինք շենքի անվտանգության ռեժիմը խախտում, խախտելու։ Այսինքն այս ընթացքում ձեր համար միևնույն է 2-3 ամիս, որ այդ ռեժիմը խախտում է։ 2-3 անգամ է դա։ Չէ, ինչ Նիկոլ Փաշինյանն է եղել։ Ամիսի առաջին 60-ից հետո ես բարձրացել եմ վերև։ Ես կարամ եմ հարցը մի հատ քննարկեմ անվտանգության տեսքով։ Խնդրում եմ առաջ արեք, մենք հասկանում ենք, բայց եթե հասկանանք խնդիրը ո՞րն է։ Այսինքն դուք չեք տվել հրահան, որովհետև ձեր գունկոն կանգնած մարդիկ հղում են անում ձեզ։ Ես ասեմ մեզ ինչա պետք, մեզ պետք է, եթե դու կարողանում ես կազմակերպել այնպես, որ այդ օրվաբան մարդիկ, որոնց մենք ուզում ենք, որոնք չէ, այն մարդիկ, որոնք որ մեզ հետ ակրկրում են այդ նիստին, մենք կազմակերպենք դա ներքև հարցազրույցը, մենք չենք բացահայտում։ Օրինակ այսօր, բայց եթե խնդրում եմ, դուք ասեք, որ օրենքով եք մեզ արգելելու վերաբերյալ։ Չէ, ես ասում, օրենք չի, դուք ասում եք օրենք։ Օրենք, եթե օրենք չի, ուրեմն դա ուզում եք ասել, երևի որ ենթավորեզական ակտով։ Ուրեմն դա կամայականություն է, թեկուզ ենթավորեզական ակտ։ Եթե ձեզ պետք է արտիստներ, գերատեսչությունների ղեկավարների, նախարարների, առանձնացված ղեկավարների ղեկավարների հետ այդ հարցազրույցները պիտի տեղի ունենան։ Շատ լավ, շատ ուրախ կլինենք։ Ստեղ կլինի, թե ուրիշ տեղ, դա պիտի չէ, դա մենք այսօր իրենց հետ խոսելու ենք։ Հա, հա, չէ, տեսեք, եթե որևէ, գերատեսչության ղեկավար հարցազրույց չի տալիս, ինքը վերևներ կարող է, չէ, վերևներ կարող է, չէ, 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 չէ